շենքը 14 հարկանի է, միակ ստորգետն է, 13 հարկանի է, ընդհանուր կառուցվող մակերեսը 830 քառակուսի է, ընդհանուր տարածքը կառուցապատման 15 քառակուսի է, բնակարանների քանակն է 94. Քանակ վաճառված է, ինչքան որը տենք բնակում նաև, որ բան կանենք, կաճակցենք, որ հատկապես պարպանում բնակահանները նորմալ վաճառում։ Բայց հիմա ես լավ չէ ասկաց այդ փոփոխությունը ծրագրի չեն կարել, որ կարողացա որոշման բավերացրել եմ, չէ, Սյունիքում բազմաբնական ծոցը։ Սյունիքում բազմաբնական ու ուրիշը, այդ ԲԳՎ-ները որ տվել են, ես դիտակներ։ Ասում են, եթե գնաք ստեղ, գնաք 5 միլիոն դրամ պատճառ։ Հիմա այս շինարարությունը նորմալ իր պլանով գնում է։ Վստահ եք, կաջակցենք, որ պրոբլեմներ չեն։ Իհարկե, բանը, տրամբանության սահմաններում, որ հաշվի առնեն օգնությունները, մենք մեզ համար շատ կարևոր է։ Հիմա ինչքան շինք դրություն ունենք, տրված կա որոշակի շարժ։ Բազմաբնակավարները տոպոտ երկու շինք դրություն։ Մտածենք ոնց անենք, որ խթանենք հնարավորություն։ Շատ լավ։ Քանի մարդ է աշխատում։ Իսկ Երևանում ունեք շինարարություն, տեսնենք։ Շատ լավ։ Բանը շատ մեծացնի, տեսեք, որ մեկին ասենք տկապանում ենք տալիս, մեկին ասենք երեկում ենք տալիս, ասելու այն ինձ բան չեք անում, դրա համար եք ծրայցեր ուզում ենք, որ մարդը հանգիստ է, որ չէ սպայական ծառայություն, որ ասել աստված ինչով ու դուստրա մարտունից բայց այս բաները որ ծառայում են ուսումնական դրսի չնկարագրել։ Դե իրանք արդեն ծառայողական։ Այդ քարը օգնենք շինարարին սկսնա մեկնարկել։ Հիմա մենք բան ենք տալիս, հա, բանը սպոնսորը դնակարանց է։ Շատ է բավ արջապետ ծառայական բանկի հետ բանկոց։ Սարեսուն է։ Ասում եմ շինարարը դրամատիկ որ ավարտ հիմա մենք օրենսդրական փոփոխություն ենք անում, որ ինչն է իմաստը, Երևանում են հակառակ պրոբլեմը, Երևանում են շատ են տալիս, ստեղ չեն տալիս, Երևանում շատ են տալիս, հիմա մենք անում ենք հետևյալը, որ պետք է մինչև 50%-ը գնի ազատ աշինարը ներծրի, 50%-ից ավել ըստ չենքի պատրաստելու մակարդակի։ Ինքը դարավ շինարարությունը 60%, 10% են կարելացնի, վերջում 5% են պահում են, մարդը կա մտնի, տենա ինչ թերություն կանք, այդ թերություններն են վերացնի։ Մեր նպատակն է նա, ու դա մեզ բարդ խնդիր չի, պետք է լավ մեխանիզմ մտածել, որ այս շենքերն էլ ավարտվեն, նոր շենքեր են կառուցվում, ու պատրաստեն պետք է ուղղակի բան անենք, այնպես մեխանիզմ գցենք, որ հստակ աշխատի, ոչ մի կողմից չարաշահման վտանգ չլինի, որ նպատակին հասնենք, աշխատենք։ Շատ լավ։ Դուք ինձ անկապ տեղակ եք, բայց որտեղ սա շատ կարևոր է, ցանկացած շահույթ ունեցած որ սա ինչ Չէ, դեռ չեմ ուղղակի։
Cine ați ceva ce ar vrea să spună? Am tamur până acum, ai venit cu Haruk Samutata. Ești în curva ce are link, iar resum. Veți până acum? Ești mi-o și în curva. În ce ar fi? Avartul șincă, nimic va, ciorsalul hazar de rama. Ești vorba vor să încerc să vină plana vor avarte, iar care eu tamă sunt. Mekir bu amsit es amasnashinkə nakhadesvum a sharagots. Shat yakh ushat. Te arten khosel enk nakhagits uni yerku masnashin minus 1 storgetnia. Bats hima sra gonu tamertsun hatvatsa yerp ek shat storgetnia. Yerfor zamur es amasnashin kharava shorzus. Da kani mek yerku amsit. De andakh khosel enk arten vor menk ծրագիրը անում ենք, պաստորին լավ չի աշխատում,
կլավացնենք ծրագիրը այնքան ժամանակ, որ չէ բանը վաճառքները տեղի ունենա։ Այստեղ էլ նույնները ծրագրով էլի նույն խնդիրն է կողմնակցում։ Մեր հիմնական խնդիրն է նա, որ կառուցապատում շահառնակի բնակարանները վաճառեն, այդ փաթեթի մեջ կհասկանան, թե ինչ կա։ Գերմանական վարչապետին փոխանցած հնարավոր սերտիֆիկատների հետ կապված դաստիարակումների քաղաքամոդելը չէ գալիս է ամենատան դիտակետ են գալիս ու չէ մարդիկ այս սերտիֆիկատները կառավարությունը անցավ ես հասկացա բայց ոչ մի բան դրական չի լիարժեք չի աշխատում հասկացա եկան հերթագրեցինք պայմանավորվեցինք բայց բնայն կլավացնենք ծրագիրը հասկանանք բան վարչապետ պատերազմ օրերին ինտերնետ քայլարի ոչ մի բան չի դարձել այս ամեն ինչը հայրս ռուսաստանի դաշնությունը դեր աշխատում ենք ժողովրդական շատ քաղաքում